Սիրելի հայրենակիցներ, նախագծեր խումբը հայկական օրակարգ նախագծի շրջանակներում շարունակում է քննարկումների շարքը։ Այսօր անդրադառնալու ենք Հայաստանի Հանրապետության իրավական համակարգում տիրող ամենաթողությանը։ Մենք վերնագրել ենք այսօրվա մեր քննարկումը իրավական տեռոր սպասվող զարգացումների ֆոնին, այսինքն ուզում ենք հասկանալ, թե այս իրավիճակում, երբ Հայաստանը գտնվում է բավականին լուրջ եւ խնդրահարույց զարգացումների փուլում, ինչպես կարելի է Հայաստանը վերածել մեկ քրեական գործի։ Մենք յուրաքանչյուր օր լսում ենք հարուցվող քրեական գործերի մասին, մենք յուրաքանչյուր օր լսում ենք այդ քրեական գործերի վերաբերյալ ուրեմն հանրային ոլորտում մանիպուլյացիաների զարգացումներին, ականատես ենք լինում այդ մանիպուլյացիաներին եւ հասկանում ենք, որ թերևս մեր հանրությանը ուրեմն իրավական ոլորտով փորձում են հերթական անգամ մանիպուլացնել, շեղել են կարևոր օրակարգային հարցերից, որոնք որ ըստ էության ծառացած են Հայաստանի Հանրապետության գլխին։ Ես փորձում եի իմ բացման խոսքում այսպես միգուցե անդրադառնալ իրավական ոլորտի առանձին խնդիրներին, փորձել վերհանել դատարանին վերաբերող խնդիրները, դատախազությանը, քննչական մարմիններ եւ այլն, եւ հետո հասկացա, որ մենք ընդհանուր համակարգային խնդրի առջև ենք կանգնած, այսինքն դատաիրավական համակարգը հենց համակարգային խնդիր է իրենից ներկայացնում եւ առաջին համակարգային խնդիրն այն է, որ այս համակարգը քաղաքականացվել է այնքանով, որպեսզի ծառայի իշխանությունների կամքին։ Այսինքն, երբ համակարգը ծառայում է որպես պատվեր կատարող առանձին մարմին, դա նշանակում է, որ մենք իսկապես լուրջ խնդիրների առջև ենք կանգնած եւ հետեւաբար այդ իրավական տեռորը կարող է առնչվել ցանկացած անձին, ոչ միայն քաղաքականապես ակտիվ կամ ընդդիմադիր հայացքներ ունեցող անձանց, այլ յուրաքանչյուր քաղաքացու, որովհետեւ իրապես նա պաշտպանված չէ իրավական տեռորից։ Մենք այս շաբաթվա ընթացքում ականատես եղանք այդպիսի տեռորի, որ տեղի էր ունենում ազգային ժողովում, երբ կարելի էր հասարակությանը մի քանի օր շարունակ ուրեմն մանիպուլացնել քրեական գործերով, որոնք վերաբերում էին քաղաքական գործիչներին, գիտենք, որ այս շաբաթ ազգային ժողովում միջնորդագրեր էին ներկայացվել 3 Սերյան Օհանյանի, 1 Արմեն Չարչյանի վերաբերյալ, եւ ըստ էության հասարակությանը ուրեմն փորձում էին ներկայացնել, որ տեսեք, թե ինչպիսի լուրջ իրավախախտումներ են կատարվել Հայաստանում եւ մենք ինչպիսի փրկիչներ ենք, որ վերջապես եկել ենք կարգավորելու, զտելու եւ ուրեմն լուծելու այդ հարցերը։ Մինչդեռ իրականում բոլորովին այլ իրավիճակ է, մինչդեռ իրականում խիստ ոտնահարված են դատավորների իրավունքները, դատախազությունը օգտագործվում է իշխանությունների համար եւ ըստ էության այսպես լուրջ դեմքը այսօր իրենց համար դարձել է գլխավոր դատախազը եւ խնդիրները բազմաթիվ են եւ ահա այս հարցերի վերաբերյալ է, որ այսօր մենք կզրուցենք մեր բանախոսների հետ, ընդ որում այսօր մենք հրավիրել ենք այն մարդկանց, ովքեր ոչ միայն գործնականում աշխատում են դատաիրավական ոլորտում, այլ նաեւ այսպես հանրային ակտիվ դերակատարում ունեն, որովհետև չեն վախենում բարձրաձայնել այն խնդիրները, որոնց հետ առնչվում են իրենց գործունեության ընթացքում, այսինքն հանրությանը եւս մեկ անգամ փորձում են հանրության ուշադրությունը գրավել այն խնդիրներին, որոնք որ առկա են այդ ոլորտում։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Ռոբերտ Հայրապետյան, իրավապաշտպան, Լուսինե Սահակյան, փաստաբան, Բենիկ Գալստյան, փաստաբան եւ Ռուբեն Մելիքյան, իրավապաշտպան, իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր, փաստաբան եւ թերևս ես կարող եի նույնիսկ չներկայացնել մեր բանախոսներին, որովհետեւ նրանց ճանաչում են այսօր մեր հասարակության բոլոր անդամները։ Եվ
եթե փորձենք սկսել մեր այսօրվա քննարկումը, միգուցե պարոն Մելիքյան, սկսենք միասին, ես 1-2 բառով ընդհանրապես խոսեցի դատական համակարգի մասին, կուզեմ, որպեսզի դուք էլ գնահատական տաք, որովհետև իմ գնահատականն այնպիսին է, որ դատավորների նկատմամբ այս պահին ինչ-որ առանձին process է սկսված, եւ այդ process-ի արդյունքում, թեև process-ը հենց սխալ կլինի ասել, թե հենց հիմա է սկսվել, որովհետև մենք այդ process-ին ականատես ենք արդեն մի քանի տարի, բայց վերջին փուլում նաև այսպես բարձրագույն դատական խորհրդի եւ արդարադատության նախարարության ակտիվ մասնակցությամբ տեղի են ունենում դատավորների նկատմամբ իմ գնահատմամբ լուրջ ոտնձգության դեպքեր։ Մենք իհարկե ներողություն եմ խնդրում, միգուցե մի քիչ երկար եմ, ես կարծում եմ մենք մյուս բանախոսների հետ միասին խոսենք նաև կոնկրետ դեպքի մասին եւս, որը վերաբերում է դատավոր Փիլոսյանին, բայց ձեզ հետ կնախընտրեմ խոսենք այլ դրվագներով, որովհետև կարծում եմ, որ մի փոքր սխալ կլինի խոսել մի մարդու հետ, ում ընդդիմադիր հայացքների պատճառով իմ գնահատմամբ կինը զրկվել է ուրեմն դատավորի կարգավիճակից։ Հիմա խոսենք ինչու է այսպիսի process սկսվել դատավորների նկատմամբ։ Առաջինը, այո, մեր իրավապահ մարմինների համակարգը այսօր ակնհայտորեն չունի անկախություն եւ վերածվել է իշխող քաղաքական ուժի կամակատարի։ Բայց այստեղ մի շատ հետաքրքիր բնութագրիչ է, կարծում եմ, որ կարող ենք տեսնել, դա այն է, որ իրավապահ մարմինները ոչ թե պարզապես քաղաքական ուժի կամակատարն են դարձել, այլ դարձել են իշխող քաղաքական ուժի քարոզչական բլոկի կամակատարը։ Այսինքն մենք ունենք իշխանություն, որի հիմնական խնդիրը եւ գուցե նաեւ միակ խնդիրը իշխանության մնալն է, որը որևէ այլ շահ չի գերադասում իրենց իշխանության մնալու շահից, մնացած ամեն ինչ, քաղաքացիների բարօրությունը, մեր Արցախի հարցը, մնացած ամեն ինչ, ամեն ինչ երկրորդական, երրորդական եւ չորրորդական է եւ առաջնային է միայն սեփական իշխանությունը շարունակելու այս դիվական մոլուցքը, այսպես կձևակերպեմ, եւ այս նպատակին հասնելու համար կան բլոկներ, այսպես ասենք, եւ դրանց թվում շատ կարեւոր, երևի առաջնային կարեւորության տեղ ունի քարոզչական բլոկը եւ իրավապահ համակարգը հենց այս քարոզչական բլոկի սպասարկուն է դարձել։ Ինչու եմ այս հետևության եկել, որովհետեւ այն բոլոր քրեական հետապնդումները, որոնք մենք տեսնում, շատ քրեական հետապնդումներ, որոնք մենք տեսնում ենք, դրանք ըստ էության բովանդակազուրկ են այն ոչ միայն այն տեսանկյունից, որ դրանք ուղղակի օբյեկտիվ իրականության հետ կապ չունեն, խտրականության դրսևորում են, օրենքի կամայական մեկնաբանության դրսևորում են, այլև որևէ դատավարական նյութաիրավական, այսինքն քրեաիրավական հետևանք չեն կարող առաջացնել։ Հսկայական ռեսուրս են ծախսում այն գործերի վրա, որոնք որևէ ապագա չունեն։ Իսկ որևէ արդյունք չի լինելու այդ գործով։ Անկան 10 դրամ մարդը տուգանքի անգամ ենթարկվել չի կարող, ել չեմ ասում, թե ուրեմն ազատազրկման։ Ճիշտ է, այդ ընթացքում այլ բնույթի խնդիրներ են ստեղծում, չգիտեմ, բացակայելու արգելք, մարդկանց դուրս չեն թողնում, պատգամավորական կարգավիճակի հետ կապված, ինչպես դուք նշեցիք, բազմաթիվ հարցեր կան, բայց այս դեպքում ինչի է այսքան ռեսուրս ծախսվում։ Պատասխանն այն է, որ քարոզչական նպատակներով։ Եվ այս կարծում եմ շատ կարևոր գործոն է, որ մենք պետք է գիտակցենք գնահատելու համար իշխող քաղաքական ուժի քաղաքականությունը, որ իրականացվում է իրավապահ մարմինների միջոցով։ Իսկ դա իրավապահ մարմինների միջոցով իրականացվող քաղաքականությունն է, այլ ոչ թե իրավապահ մարմինների սեփական կամքի դրսևորում։ Ինչպես է դա իրականացվում, ամենաառաջինը դա ամեն գնով յուրայիններին շարելն է խաղատախտակին, այսպես կարող ենք ասել։ Այսինքն այդ պաշտոնները շատ նման են շախմատային ֆիգուրների, ուղղակի շարում են իրենց պետքական ֆիգուրները եւ որևէ խտրություն չեն դնում, թե արդյոք օրենքը դրա հնարավորությունը տալիս է թե ոչ։ Իսկ այդ մարդիկ փաստացի օրենքից բարձր են այսօր։ Մենք կարող ենք արձանագրել, որ օրինակներ կասեմ, այդ մարդիկ օրենքից բարձր են։ Չխոսելով այլ ոլորտների մասին, որտեղ նույնպես շատ բան կարելի ասել, դատական ոլորտում մենք կարող ենք օրինակ տեսնել անուններով ասեմ, հրապարակվեց, որ Երանուհի Թումանյանցը արդարադատության նախարարի նախկին տեղակալ բավական երկար 15 տարվա ստաժ է պահանջում, առաջին 1 թե 2 տարին որոշակի ժամանակահատվածը
չի աշխատել մասնագիտական գործունեությամբ, անհրաժեշտ է մասնագիտական գործունեություն։ Չի կարելի մարդուն գործունեությունը համարել իրավաբանական ստաժը, թե նա իրավաբան չի։ Դա տարական աքսիոմա է։ Բայց անհրաժեշտ էր, որ այդ ֆիգուրը գնա եւ հայտնվի խաղատախտակին եւ գնաց եւ հայտնվեց խաղատախտակին։ Սեյդա Սաֆարյանը, Սահմանադրական դատարանի անդամները, դատավորները հեղինակության ինչ որ մի աստիճան պետք է ունենան։ Հիմա մենք ես չեմ ուզում գնահատական տալ, որովհետև անգամ ավելորդ է դրա մասին խոսել, մարդ, որը ունակի է Սահմանադրական դատարանի դատավոր դառնալուց հետո շարունակել զբաղվել փաստաբանությամբ, դա անգամ ծիծաղել է, եւ այդ մարդը բնականաբար պետք է հայտնվեր Սահմանադրական դատարանում, որովհետև անհրաժեշտ է, որ շախմատի ֆիգուրների պես շախմատ խաղացողի այսպես հրահանգները կատարվի, այսինքն այնպես չլինի, որ դու ասես խաղացի F3, բայց զին խաղա ոչ թե F3, այլ H3։ Եվ այս ամենի պսակը կամ այս ամենի գագաթնակետը կարող է համարվել նույն դատական համակարգում Կարեն Անդրեասյանի նշանակումը եւ Գրիգոր Մինասյանի նշանակումը որպես արդարադատության նախարար։ Այսինքն մոտ ընկերներ, բոլորը լավ գիտեն, որ այդ մարդիկ մոտ ընկերներ են, օրինակ նիստերից մեկով ակնհայտ լսվում էր, որ դատավորներից մեկը ասում է ախր սա ապօրինի է, ասում է ոչ ապօրինի չէ, էլ չէ շարունակ։ Ընթացակարգային ստից արծի մասին էր խոսքը, բայց ակնհայտ է, որ այդ կամքը բացառապես Կարեն Անդրեասյանին է այդտեղ պատկանում եւ իր ընկերն է բերում է միջնորդություն, իրենք հաստատում են։ Այսօր այս ամբողջ համակարգի կիզակետում հենց բարձրագույն դատական խորհուրդն է, ինչու՞, որովհետեւ եթե դատախազությունն է վատ աշխատում կամ քաղաքական այսպես որոշակի ազդեցության տակ է, եթե քննչականն է այդպեսի, եթե մնացած բոլոր իրավապահ մարմիններն են այսպեսին, բայց դատական իշխանությունը դիմադրողականությունը ցույց տալիս, ինչպես մենք տեսանք երկար ժամանակ։ Իդեպ սա նաև շատ մեծ գնահատական է այն լուր եւ առանց ղժղժալու ռեֆորմների, որ տարիներ շարունակ 10-20 տարի շարունակ մեր երկրում դանդաղ տեմպերով իրականացվում էր։ Եվ այս process-ը իրականում ոչ միայն քաղաքական, այլև ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, ցանկացած քաղաքացու մասով կարող է լինել։ Օրինակ այսօր այդ խայտարակ դեպքը, որ տարածվեց, երկու փաստաբանի ծեծի դեպքը, ակնհայտորեն ոչ քաղաքական դեպք էր սա, այսինքն ինչ որ մի քրեական վարույթով։ Բայց ես դες հավատացնում եմ, որ, չգիտեմ, 5 տարի առաջ, 10 տարի առաջ նման բան չէր կարող ուղղակի սկզբունքորեն լինել։ Որովհետև այդ մարդիկ հասկանում են, որ շատ կներեք հերները կանիծեն, ինչ է նշանակում փաստաբանի նկատմամբ բռնություն կիրառել, էնել քնչական մարմնում։ Այս իրավական հետընթացը քաղաքական ենթատեքստ ունեցող վարույթներին չի վերաբերում միայն, քաղաքականությամբ զբաղվող վարույթներին չի վերաբերում միայն, առհասարակ հանրային գործիչներին չի վերաբերում միայն, առաջին հերթին վերաբերում է հենց հասարակ քաղաքացիներին, որոնց պաշտպաններին կարող են բռնության ենթարկել, այդ դեպքում պաշտպանյալները ինչի կենթարկվեն։ Բաներ են կատարվում, որ նախկինում չէին կարող կատարվել։ Իդեպ ես առիթը օգտագործելով զորակցությունս եմ հայտնում փաստաբան գործընկերներին։ Եվ այսպես մենք ունենք դատական իշխանության գլուխ կանգնած մարմին, որը այս պարագայում պատրաստ է ամեն ինչի։ Եվ կոնկրետ Զարուհի Նախշքարյանի վերաբերյալ վերջին արդեն հերթական 4-րդ ուրեմն կարգապահական վարույթը դրա մասին է խոսում։ Գիտեք, կարգապահական վարույթները կարող են ունենալ քիչ թե շատ հիմնավորվածություն, կարող են ունենալ քիչ թե շատ փաստական հանգամանքների հետ կապված այսպես համոզիչ փաստեր, հակափաստարկներ կարող են բերվել, բայց սա շատ յուրահատուկ է նրանով, որ ամենաֆունդամենտալ սահմանադրական արժեքի մասին է այստեղ խոսքը գնում։ Արդարադատության նախարարությունը, տեսեք, ԲԴԽ-ի նախագահ, նախկին օմբուդսմեն Կարեն Անդրեասյանի ընկերը ինչ է գտնում։ Մենք հրապարակել ենք իդեպ եւ շատերը ծանոթացել են եւ վրթովմունքը իրենց արտահայտել են։ Նա ասում է, գիտեք ինչ, դատավորներ, դուք չեք կարող կարծիք հայտնել ձեր իսկ գործընկերների նկատմամբ մեր որոշումների վերաբերյալ, ձեզ վերաբերող հարցերի վերաբերյալ չեք կարող կարծիք հայտնել։ Զարուհի Նախշքարյանը տեքստերը դրել ենք, այնպես չի որ ասել է ես ձեր տիրումերը, այս ինչ եք ասում, դուք սրիկա եք, շատ չափավոր ասել է իմ պատկերացմամբ, ամենածայրահեղ բանը ձևակերպում որ տվել է, իմ պատկերացմամբ կարծում եմ, որ կիրառված կարգապահական պատասխանատվության միջոցը այնքան էլ համաչափ չէ, ես բառացի չեմ ասում, մոտավորապես, շատ մեղմ ձևակերպումներով։ Դատավորը կարող է ասել, եթե դուք ծանրաբեռնվածության պայմաններում ուշացումների համար դատավոր կարող եք հեռացնել, սա ինձ էլ է վերաբերում, եւ ես իրավունք ունեմ ասում, որ սա նորմալ բան չի։ Եվ հիմա
Արդարադատության նախարարությունը սա դիտարկում է որպես ուրեմն օրինական ուժի մեջ մտած դատական ակտի վերաբերյալ կասկած հայտնելը, կասկածի տակ դնել օրինական ուժի մեջ մտած ակտը։ Եվ Վարչագույն դատական խորհուրդը պետք է քննի իր ակտը կասկածի տակ դրած դատավորի, այսինքն ստացվում է, որ ինքը իր դատավորն է։ Մենք լավ գիտակցում ենք, որ այս ամենի նպատակը Զարուհի Աշխարհյանին դատավորի լիազորություններից զրկելն է, այսինքն հեռացնելն է դատական համակարգից դատավորի, որի վերաբերյալ կարծում եմ ես չի որ պետք է կարծիք հայտնեմ, այս երկու օրը սոցիալական հարցերը առնվազն ցույց տվեցին մեր իրավաբանական հանրության վերաբերմունքը Զարուհի Աշխարհյանին։ Իմ հետևությունն այն է, որ այստեղ խնդիրը ոչ միայն եւ ոչ այնքան դատավոր Զարուհի Աշխարհյանի լիազորությունները դադարեցնելն է, այլ այն եղանակն է, որ դա կատարվում է, որը դաս է մյուս դատավորների համար, որ չխոսեք։ Եթե ձեր շենքում պաժար ընկնի, սուս տեղներդ նստեք, որովհետեւ դուք կասկած եք հայտնում մեր սրբազան որոշումների նկատմամբ։ Առանձին, եթե մեկը կանգնի ասի իմ նկատմամբ ապօրինություն է կատարվել եւ որևէ մեկը դրա կողքին չկանգնի, ապա շատ հեշտ կհաղթահարվի երկրորդը, երրորդը, չորրորդը։ Այն հայտնի հոր եւ որդիների պատմությունն է այդ առանձին ճյուղերը կոտրելու հնարավորությունը եւ երբ միացյալ են լինում, դա վերաբերում է նաեւ իրավական պետությանը։ Սա իրականում կարելի է ասել իրավական պետության փոխաբերությունն է եւ իրավական պետություններում բռնապետությունների դեմ պայքարի խորհրդանիշն է։ Տիկին Սահակյան, կխնդրեմ, որպեսզի քննարկենք արժեքային համակարգը, հա, ինչպիսին է այսօր արժեքային համակարգը։ Բերված մի օրինակը խոսում է այն մասին, որ երբ որևէ այս պարագայում դատավորը մեկ այլ դեպքում կլինի հանրային կամ քաղաքական գործիչը, ուրեմն իր կարծիքը հայտնելու եւ ընդդիմանալու իր հնարավորությունից օգտվում է, այնուհետև դրան հետևում են ռեպրեսիվ գործողությունները։ Մենք արժեքային համակարգը խոսելու հետ մեկտեղ այսպես փորձենք կամուրջ անցկացնել, հա, եւ արժեքային այսպես համակարգի անկման եւ դրա հետ մեկտեղ ռեպրեսիվ մեթոդների միջև։ Այս շատ կարևոր հարց ենք քննարկում, որովհետեւ վերջին տարիներին ես հասկացել եմ մի բան, որ մենք այլևս չպիտի խոսենք օրենքներից, չպիտի խոսենք դատավորների կամ դատախազների կամ նախաքննական մարմինների ապօրինություններից, որովհետև շատ ավելի կարևոր արժեքներ են ոտնահարվում եւ սա արվում է նպատակասլաց։ Ինչու՞։ Ժամանակին ես ամենայն դեպս այն փաստաբանների թվին եմ դասվում, որոնք իրենց տարբեր գործերով, եթե գտնում էին, որ ինչ-որ օրենքի խախտում գոյություն ունի կամ ասենք օրենքներում խնդիրներ կան, մենք բարձրաձայնում էինք եւ ակնկալում էինք հասարակության աջակցությունը։ Վերջին տարիներին մենք հասկացել ենք, որ դա այլևս անիմաստ է, ինչու՞։ Որովհետեւ իշխանությունները հասան նրան, որ հասարակությանը դրեցին մի վիճակի մեջ, երբ որ հասարակությանը հասկացրեցին, որ գիտեք, մեզ տվեք մուրճ, քլունք, չգիտեմ ինչ բան, մենք գնալու ենք ապօրինություն անելու։ Եվ հասարակությունը գտավ, որ դա նորմալ է։ Իրենք հասարակությանը դաստիարակեցին այդպես, որ ապօրինություն կատարելը դա նորմալ է, եւ գիտեք, դա մենք չենք անում, դա դուք եք անում։ Ուղղակի դա անում եք մեր ձեռքերով։ Եվ այսպես ասեմ, եթե գոյություն ունի առողջ հասարակությունը բնականաբար դրա դեմ ընդվզում է։ Իսկ եթե մենք ունենք հիվանդ հասարակություն, բնականաբար նրանք չեն էլ գիտակցում, որ այս գործողությունների արդյունքը շատ ավելի վատ է լինելու իրենց համար։ Հիմա նայեք ինչ վերջնական հաշվով պարզվեց։ Պարզվեց, որ մենք այնքան էլ լավ չէինք ճանաչում մեր հասարակությանը եւ շատ ավելի լավ էինք մտածում նրանց մասին, քան իրականում կար։ Խոսքը գնում է մեծամասնության մասին իհարկե։ Եվ արդյունքում ինչ ստացվեց։ Արդյունքում ստացվեց, որ ցավոք սրտի նրանք չէին ցանկանում, որ իրենք լավ ապրեն, այլ իրենք ցանկանում էին, որ իրենց հարևանը վատ ապրի։ Եվ այս գաղափարը իշխանությունները ավելի զարգացրեցին եւ հասցրեցին նրան, որ մենք օրինակ տարիներ առաջ մտածում էինք, որ եթե
անձանց մոտ սոցիալական վիճակը գնալով ավելի վատանա, կարծես թե պայթյուն պետք է տեղի ունենա։ Իսկ իշխանություններն ինչ արեցին, փոխեցին իրավիճակը եւ հասարակությանը հասկացրեցին, որ կարևոր չի դու լավ կապրես, թե լավ չես ապրի, տեղից էլ դու այդ մտածելակերպը ունես, բայց սպասի ես այնպես անեմ, մյուսն էլ վատ ապրի։ Եվ այդ մուրճի գաղափարը իրենք բերեցին եւ այս մեր իրավական համակարգում sense մարմնավորեցին եւ արդյունքում ինչ ստացվեց։ Արդյունքում ստացվեց, որ իրենք ապօրինություններ են գործում եւ մարդիկ ուրախանում են, որ այս ապօրինությունը կատարվեց։ Այսինքն խլում են սրանից, այ ապօրինի ինչ որ մեկին դատապարտում են, ապօրինի կալանավորվեց, չէ, երբ որ դրա մասին բարձրաձայնում են, փոխարենը ընդվզում լինի հասարակության մեջ, մենք տեսնում ենք, որ ինչ որ մի բավականին լուրջ մասսա ուրախանում է եւ իշխանությունը դրանով հաղթում է։ Փոխարենը նրանք չեն ասում, ինչի մենք վատ ենք ապրում, չէ, ինչ լավ է, մյուսը վատ է ապրում։ Եւ ինչու է ապօրինություն կատարվում, չեն ասում ինչու է ապօրինություն կատարվում, ասում են ինչ լավ է, որ ապօրինություն է կատարվում։ Եվ արդյունքում մենք ունեցանք այն, ինչ որ մենք ունեցանք, արժեզրկում, ամեն կարևորագույն գաղափարի արժեզրկում։ Եթե մենք հասանք արդեն նրան, որ մեր հայրենիքը այլևս մեր համար կարևոր չէ, հողեր ենք կորցնում մեր համար կարևոր չի, մեր երեխաների կյանքը արժեզրկվեց, որովհետև այդքան երեխաների կորուստը այլևս ոչ մեկին չի զարմացնում։ Եվ դրանից հետո արդեն, թե այնտեղ փաստաբան կտեսեն, ասենք քննչական մարմնում, թե ինչ կկատարվի, այլևս բնականաբար այդ հասարակությանը չի հետաքրքրում։ Եվ այս իրավիճակում, երբ որ իշխանությունները իզորու չէին, չունեին իրենք այդ կամքն էլ չունեին, բայց նաև հնարավորությունը չունեին, որպեսզի պետությունը զարգացնեին, եթե իհարկե չկար այլ նպատակ ի սկզբանե այս պետությունը բերել հասցնել այս վիճակի, բայց համենայն դեպս իրենք կարողացան դա անել նաև հասարակության ձեռքերով եւ ստանալ հասարակության աջակցությունը։ Այսա է, որ հիմա մեր մոտ Հայաստանի Հանրապետությունում լրջագույն խնդիր է, որովհետեւ հասարակության մի մասը ցանկանում է, որպեսզի ապօրինություններ կատարվեն, իսկ մյուս մասը այն աշճանի հիասթափված է, որ այլևս չի հետաքրքրում իրեն, թե ինչ է կատարվում այստեղ իրավական համակարգում եւ այլն։ Եվ քանի գնա եւ եթե մեր մոտ այս իրավիճակը շարունակվի, մենք ինչքան գնա, մենք ոչ միտեղ չենք հասնելու, մենք անդունդն ենք գլորվելու, չգիտեմ, մենք անդունդը հասել ենք, արդեն փոս ենք փորում անդունդում իհարկե, բայց մենք իրավիճակը փոխելու հնարավորություն այլևս չենք ունենալու։ Ես զարմանում եմ, որ մենք մի քանի տարի առաջ ինչ որ օրենքի ինչ որ կետի համար պայքարում ենք եւ հասնում ենք այ այս իրավունքի խախտումը եւ այլն ու ստանում ենք այդ հասարակության աջակցությունը, հասնում ենք նրան, որ փոփոխություններ էին տեղի ունենում, բարեփոխումներ էին տեղի ունենում։ Ես դա հիշում եմ, զարմանում եմ, որ մեր իրականության մեջ դա եղել է, որովհետեւ այսօր դա այլևս անհնար է, որովհետեւ այսօր ցավոք սրտի նույնիսկ մենք շատ դեպքերում այլևս չենք հետևում, ինչ օրենք են ընդունում, ինչ օրենք չեն ընդունում, որովհետեւ հասկանում ենք, այդ օրենքը ընդունեն կամ չընդունեն, միայն այդ օրենքը չի գործում։ Իրենք անում են այն, ինչ որ իրենք ցանկանում են անել։ Ու ամենևին պատահական չի, որ օրինակ այդ ապօրինի ծագում ունեցող այդ գույքի օրենքը գործում է հենց այնպես, ինչպես որ կա, էլի, որովհետև սկզբում երբ որ այդ օրենքը կար, մենք զարմանում ենք, ասում ենք, չէր կարող այդ օրենքը, չի կարող այդ օրենքը գործել, որովհետև մենք ինչ իրավական տրամաբանությունից էինք, չէ, գալիս մարդու իրավունքներ, մարդու իրավունքի պաշտպանություն եւ այլն եւ այլն։ Մենք վերջնական հաշվով հասկացանք, որ ոչ մեկին դա չի հետաքրքրելու, ոչ մեկին չի հետաքրքրում, որ օրինակ ինչպես կարող ես մարդուց պահանջել, որ ինքը 20 տարի առաջ ինչ որ գույք որ ձեռք է բերել, բերի հիմնավորի, որ ինքը օրինական եկամուտով է դա ձեռք բերել, եւ դա փաստաթղթավորված հիմնավորի, եթե այդ ժամանակահատվածում օրենքը չի պահանջել, որ ինքը այդ փաստաթղթերը հավաքագրի։ Իսկ այսօր ասում են չկա փաստաթղթը վերջ, դու չհիմնավորեցիր, որ դու ունես օրինական եկամուտ, այսինքն նույնիսկ տարական բան, մարդը նվեր է ստացել, ասում են նվեր եմ ստացել, խնդրեմ, ասում են դե փաստաթուղթը բեր, որ քեզ նվեր տվեց պապիկը։ Ես կներեք դեպք գիտեմ 100,000 դրամի մասին է խոսքը։ Այո։ Ինչպես չի որ միլիոններ էլի է։ Այսինքն, այո։ Եվ ասում են, չէ, 20,000 դրամից ավել պետք է հիմնավորես, վերջ, գրավոր։ Հիմա
Բնականաբար իրավաբանները դա հասկանում են ու ասում են, չէ, չի կարող օրենքը այդպես գործել, որովհետև ինչպես կարող է այս իրը։ Իսկ հիմա մենք հասել ենք, գիտեք ինչ իրավիճակի, երբ որ ու այս հասարակության այս մոլորեցման process-ում, չէ, մենք ունենք գործեր, որոնք դռնփակության պայմաններում են քննվել, որտեղ թե դատախազը, թե դատարանը համաձայնվել են, որ անձնական կյանքի միջամտությունը այն աշճանի է այդ գործով, որ բնականաբար պետք է դռնփակության պայմաններում քննարկվի։ Բայց դատավորի փոփոխություն տեղի ունեցավ, եկավ նոր դատավորը գտավ, որ դռնբացության պայմաններում դա պիտի քննարկի, եւ ինչ է ասում դատախազությունը, այս մասով եմ ասում։ Դատախազությունն ասում է, մեր մոտ փոփոխություն է տեղի ունեցել դիրքորոշումների։ Եվ չնայած նրան, որ այո, մենք կարծիք հայտնել ենք, որ այս գործը պետք է դռնփակության պայմաններում քննարկվի, բայց հիմա դատախազությունում քննարկում է տեղի ունեցել։ Եվ մենք որոշել ենք, որ քանի որ սրանք հասարակական հնչեղություն ունեցող գործեր են, այս ապօրինի ծագում ունեցող գույքի եւ այլն, ապա մենք պետք է դռնբացության պայմաններում սա քննարկենք։ Եվ սա ինչու է արվում, որ այն հասարակությանը, սոված հասարակությանը, որոնք որ սոված են, իրանց ասեն, բայց տեսեք մենք խլում ենք, այ տեսեք հիմա դռնբաց անում ենք եւ հրապարակում ենք գույքեր, այ անձ ունի այսքան գույք, մենք խլում ենք այս գույքը։ Երբ որ հարց է բարձրացում, որ ասում ենք, ընկերներ, բայց դուք փաստաթղթեր ունեք, այս մարդը երևի այն բացառիկ անձանցից մեկն է, ով ունի փաստաթղթեր, եւ այդ փաստաթղթերով հիմնավորված է, որ իր գույքը ձեռք է բերվել օրինական ճանապարհով, ասում են, հա, ճիշտ է, այդ փաստաթղթերը կան, բայց մենք դա հաշվի չենք առնում եւ հայցը շարունակում ենք պնդել։ Այսինքն հասկացանք, չէ, ինչ է արվում, այսինքն ստեղ խնդիրը նա չի, թե այդ անձը ով է, ինչ է անունն, ինչ է այդ անձի կամ իր գույքը, ասենք, ինչ ծավալի գույք կա այնտեղ։ Կարևորը որ հասարակությանը մենք շոու ենք անում եւ դրա ասվում է դատարանում պատկերացնում եք դատական նիստին, որ մենք հասարակությանը պետք է ցույց տանք այս գործերը։ Պարոն Գալստյան, մենք խոսեցինք ընդհանուր իրավական տերորի մասին եւ ըստ էության ռեպրեսիվ մեքենան շատ լավ աշխատում է։ Ինչ պետք է անել սրա հետ, որովհետեւ ռեպրեսիվ մեքենան ինքը երբ որ սկսում է գործել, շատ մեծ թափ է հավաքում։ Հետո այդ մեքենան կանգնեցնել ըստ էության, եթե դժվար չէ կամ եթե անհնարին չէ, գոնե շատ դժվար է լինում։ Ես վստահ եմ, ձեզնից բոլորը, մեզնից լսողներից բոլորը վերջին ժամանակահատվածում առնչված կլինեն տարբեր նախարարությունների հետ, տարբեր պետական գերատեսչական մարմինների հետ։ Հավատացեք, այնտեղ վիճակը շատ ավելի վատ է։ Ու յուրաքանչյուր հասարակ քաղաքացի այդ վատ վիճակը իր կաշկի վրա զգում է։ Այսօր ունենք մի խնդիր, որ ընդհանուր առմամբ երկրում պետական կառույցները գործում են շատ վատ ընդհանուր առմամբ։ Եվ գործում են, այսպես ասած, նախանձելի ջանասիրությամբ կոնկրետ դրվագային, կոնկրետ անձանց վերաբերյալ։ Օրինակ վերեցիք Աշոտյանի մասով, կարող ենք բազմաթիվ օրինակներ բերել այլ մարդկանց մասով, բայց ցավոք սրտի դրանք ըստ էության քաղաքական հետապնդումներ են։ Ինձ հետ կհամաձայնվեն իմ գոլեգա փաստաբանները, որ ամեն օր պրակտիկ աշխատանք ունեն այդ ոլորտի հետ։ Այսօր ունենք մի խայտառակ իրավիճակ նախաքննական մարմիններում ու շատ ավելի ծանր խայտառակ իրավիճակ դատական համակարգում։ Խոսքը վերաբերում է քրեաիրավական ոլորտին։ Նախաքննական մարմինները գերծանրաբեռնված են, ոչ թե ամիսներով, այլ տարիներով գործ չեն անում։ Նույնն էլ վերաբերում է դատարաններին։ Դատավորներ կան, ովքեր ունեն քրեական գործերին վերաբերում, առանձին վերջերս դատավորը իր վարույթում ունի օրինակի համար 200 քրեական գործ։ Հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ հասարակ գործերով քննչական մարմինները օրինակի համար չեն զբաղվում, ժամանակ չունեն, ծանրաբեռնված են, բայց օրինակի համար մի ինչ-որ քաղաքական աստառ ունեցող, քաղաքական ենթատեքստ ունեցող դրվագով, դեպքով մի ամբողջ քննչական ստորաբաժանումը բոլոր գործերը մոռանում է, առանց այդ էլ մոռացած ու մի 2 ամիս լցվում է այդ գործի քննությանը ամբողջական ամբողջ ներուժով ու ամբողջ ծավալներով։ Այսինքն ունենք մի իրավիճակ, երբ որ օր-օրի վիճակը բարդանում է հասարակ քաղաքացու համար։ Ես չգիտեմ ինչով է դա պայմանավորված, միգուցե էլիտաների խնդիրն է, որ այս հանգամանքը չեն կարող բարձրաձայնեն ու ամբողջությամբ ներկայացնեն հասարակ քաղաքացուն, որովհետև այսօրվա դրությամբ մեր հասարակ քաղաքացիները ունեն շատ խնդիրներ, շատ խնդիրներ, որ
ելուր մնաց ուշադրություն դարձնել ինչ-որ այլ քաղաքացու հարցերով կամ այլ ընդդիմադիր քաղաքական գործի հարցերով կամ օրինակի համար ինչ-որ դատավորի խնդիրների վրա ուշադրություն դարձնել։ Մեր հասարակությունը ցավոք սրտի իներտ է եղել միշտ այդ հարցերով։ Որոշ անձանց մոտ տպավորություն է, որ այդ օրենքը վերաբերում է միմիայն պաշտոնատար անձանց կամ նախկին պաշտոնատար անձանց։ Շտապ եմ հիասթափեցնել բոլորին, այդ օրենքը վերաբերում է բոլորին, առանց բացառության բոլորին, բոլոր այն անձանց, ովքեր ունեն կամ ունեցել են 50 միլիոն դրամը գերազանցող գույք, կամ ամբողջական ծավալով մեկնավոր գույք, կամ առանձին վերցրած։ Հիմա ավելի վատ բանի մասին խոսենք, որի մասին իմ կարծիքով առանձնակի ուշադրություն չդարձեցին։ Անցած տարեվերջին դեկտեմբերին ինչ-որ զարմանալի արագությամբ անցկացվեց մի օրենքի նախագիծ, խոսքը վերաբերում է եկամուտների համընդհանուր հայտարարման մասին։ Ու այսօրվա դրությամբ, եթե հիշողությունից չի դավաճանում, կամ 2024 թվականից կամ 2025 թվականից մեր բնակչության 100%-ը պետք է ներկայացնի եկամուտների համընդհանուր հայտարարագիր։ Իսկն բոլորը։ Ինչ որ այդ օրենքի նախագծում ինչ-որ տենց բարի ցանկություններ էին, չգիտեմ, ապագա ոչի մեջ, որ սոցիալական խնդիրները հաղթահարելու համար ենք անում, չհասկացա ինչ էր այդ պատճառաբանությունը, իմ համար անհասկանալի է։ Բայց ունենք մի այսպես իրավիճակ, երբ որ օրինակի համար 2025-ից սկսած բոլոր քաղաքացիների եկամուտները սկսելու են, այսպես ասած, մոնիտորինգի ենթարկել։ Իսկ թվում է 2025-ից եթե սկսեն մոնիտորինգի ենթարկել, 26-ից, 27-ից, 28-ից սկսելու են արդեն հարցնել, որ հարգելի քաղաքացի, քեզ որտեղից այս գույքը, լայ տեսնենք ինչ կա, գնանք մի հատ ապօրինի գույքի բռնագազման վարույթով անցնենք։ Այս խնդրի վրա ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Ու ես վստահ եմ, եթե մարդիկ կարողանան, որոշակի մարդիկ, ովքեր ունեն մասնագիտական հմտություններ, այս խնդիրները այդ ձևաչափով ներկայացնեն հասարակ քաղաքացիներին, այդ քաղաքացիների մոտ կարթնանա որոշակի ինքնապաշտպանական բնած։ Ու այստեղ ունենք մի հատ շատ կարևոր խնդիր, որը պարոն Մելիքյանը նշեց, որ ցավոք սրտի իրավապահ դատական համակարգը դառել է ավելի շատ պրոպագանդիստական գործիք, որը ոնց որ թե այդքան էլ բնորոշ չէ կլասիկ բռնատիրություններին, էլի, այնտեղ ավելի շատ պատժողական են, այստեղ պատժողական ու պրոպագանդիստական շատ խելացի են, էլի մեր ղեկավարները կարողացել են համատեղել։ Հիմա մենք խնդիր ունենք, ինձ հետաքրքրում է, օրինակ 2018 թվականից սկսած այդ ենթադրյալ ճակերտավոր թալանչիները, հանցագործները, չգիտեմ, քրյա օլիգարխիան եւ այլ հարուցած գործերից չեմ խոսում, նախաձեռնված վարույթից չեմ խոսում։ Ունենք գոնե մի դատական վերջնական ակտ, որով հաստատվել է, որ չգիտեմ, այս թալանչին ում արդեն պիտակավորել են վաղուց։ Իրականում թալանչի է, գոնե այդ նշած գումարի, ասենք, չգիտեմ, 3%-ի չափով։ Մի խնդիր ունենք մենք այս երկրում, երբ որ քրեական գործերը հարուցվում են, քրեական վարույթները նախաձեռնվում են, բայց դրանց տրամաբանական ավարտը չի երևում, չկա։ Դրանք էլ են հասկանում խնդրահարույցը։ Ու դա մշտապես պահվում է, որպեսզի այդ շոուն ապահովվի։ Այս վիճակում ինձ թվում է միակ լուծումը ես արդեն իսկ նշեցի, գալիս է կոնկրետ տեղից, բայց այս վիճակը պետք է հաղթահարվի, գոնե ասում եմ, շահագրգիռ անձինք կարողանան անձանց մարդկանց ներկայացնել իրավիճակը շատ ավելի հասարակ ձևաչափով։ Միգուցե մենք չենք կարող այդքան հասարակ ներկայացնել, չգիտեմ, ժամանակ չունենք, հնարավորություն չունենք, բայց պետք է հանգամանքի մասին խոսել, պետք է հանգամանքը բարձրաձայնել։ Հիմա օրինակի համար նույն ապօրինի գույքի բռնագազման օրենքի մասով մի հատ իրենք դրոշակ են բռնել, որ այն նայեք եվրոպական երկրներում այսպիսի իրավիճակ է, այնտեղ նորմալ է, Վենետիկի հանձնաժողով եւ այլն եւ այլն։ Մի սպეციფიկ բան օրինակ բերեմ ձեզ։ Հայաստանի Հանրապետությունում անկանխիկ գործարքները որպես այդպիսին, այսպես ասած, սկսել են կիրառելի դառնալ լայն զանգվածի մոտ։ Երևի վերջին 5 տարվա մեջ, մաքսիմում 10 տարվա մեջ։ Երևի թե 10-15 տարի առաջ բանկային քարտ ունենալը արդեն զարմանալի է։ Հիմա մարդկանցից բաներ են պահանջում 25-30 տարի առաջվա փաստաթղթավորված, որը չկա, բայց օրինակի համար եվրոպական երկրներում դրանք եղել են տասնամյակներ շարունակ։ Հիմա այս բաները, որ բացատրվեն հասարակ անձանց, ինձ թվում է արձագանքը մի քիչ այլ ձևով կլինի։ Խոսեցիք պրոպագանդայի մասին եւ հիմա
պարոն Հայրապետյան, գանք այդ ռոպագանդային, հա, երբ թվում է թե ռեպրեսիվ մեքենան պետք է կիրառվի բացառապես պատժելու համար, բայց այստեղ դրան զուգահեռ նաև ռոպագանդա է գնում, եւ դրան մենք ականատես ենք լինում եւ եղել ենք սկսած 2018 թվականից։ Տեսեք, 2018 թվականին անձեռնմխելիությունից զրկելու առաջին քայլը կատարվեց Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, պատնախադեպ էր եւ դահլիճում ներկա գտնվողները ըստ էության հասկանում են, որ դա իրավական process չէ, բայց գնացին քաղաքական պատվերը կատարելու ճանապարհով։ Կհիշեք այդ նիստը, երբ բոլորը իրենց պարտքը համարեցին բոցաշունչ ելույթներ ունենալ, հետո կողմ քվեարկեցին բնականաբար դրան, այսպես ներկայացում էր պետք, բեմադրվեց այդ ներկայացումը, այս շաբաթ փորձեցին նույնպիսի բեմականացում անել, բայց մի փոքր ուրիշ էր, շատ տխուր էր այս տարվա բեմականացումը, որովհետև իմ մոտ այնպիսի տպավորություն էր, որ առանձնապես դատախազնել էնտուզիազմ չուներ այդ բեմականացմանը մասնակցելու, ԿՊԱ-ականների ելույթներն էլ այսպես պետպատվերի շրջանակներում էին եւ այլն։ Հիմա այս ռոպագանդան Սերան Օհանյանի նկատմամբ երեք միջնորդագրեր, Արմեն Չարչյանի նկատմամբ այսպես տարօրինակ միջնորդագրեր, ընդ որում բոլորը գիտենք, որ վաղեմություն անցած գործերով եւ այլն։ Հիմա սա ինչ է տալու, էլի մեր հասարակությանը եւ վերջո սա ուր է տանելու։ Չեմ ուզում անդրադառնամ այդ падգամավոր հիմնականում այնտեղ ճղճղան կանայք ձևակերպումներով հարցեր էին կարդում, որ երբ որ դու նայում ես ոչ միայն որպես հասարակ քաղաքացի, այլև որպես իրավաբան, հասկանում ես, որ մարդիկ անձեռնմխելիությունից զրկելու են падգամավորի, նույն падգամավորները, ովքեր առհասարակ չեն հասկանում անկեղծ ասած ինչ ասել է նախ անձեռնմխելիություն, ընդհանրապես ինչի համար են բերել այս քրեական գործերը եւ առհասարակ ինչ է զեկուցում ազատ ժամերին բալետով զբաղվող գլխավոր դատախազը։ Ես չգիտեմ, իհարկե կան հարցեր, որոնք որ չեն շեշտադրվում, որոնք որ չեն բարձրաձայնվում, նույն օրինակ հացբերողի գործով, չեն հարցնում օրինակ ինչու հացբերողը փախավ բժշկական հաստատությունից, այնուհետև վիճակը վատթարացած հետ եկավ, որ առաջանար բժշկական եզրակացություն տալու օրինակ ինչ-որ հարց։ Եվ այսպեսի մի շարք հարցեր, որոնք քննարկման առարկա չեն դառնում։ Ինչու, որովհետև Տիկին Սահակյանը ճիշտ նշեց։ Ինչ է լինում, քրեական հետապնդման մասին հայտարարում են ինչ-որ բաներ, հետո այդ process-ը գնում է, չկա որևէ մեղադրական դատավճիռ։ Ինչու, որտեղ որևէ մեկին էլ դա չի հետաքրքրում։ Անկամ եթե այդ գործերով կայացվեն արդարացման որոշումներ, միևնույն է դա ոչ մեկին չի հետաքրքրելու, որովհետև հանրությունը հիմա դեռևս 2018-ի այսպես կոչված էյֆորիկ ազդեցության տակ է, այսինքն ինքը գտնում է, որ հիմա բերեցին մոնումենտի դղյակների բանալիները վերցրեցին, ու իշխանությունը վերցնում է, հեսա, երբ որ մենք կգնանք հաց առնելու, մեզ ցանկացած, չգիտեմ, արդեն գրամը քչացրած եւ թանկացած հացի հետ տալու են եւս մեկ, չգիտեմ, նախկին թալանչու դղյակի բանալի եւ մենք գալու ենք եւ հպարտացելու ենք ապրել, որտեվ հանրությունը բթացել է։ Իրան չի հետաքրում օրինակ այդ Golden Palace-ը առաջինը, որ ապօրինի ծագում ունեցող գույքով, եթե չեմ սխալվում, դրանով էր, չէ՞։ Չէ, դա նվիրատվություն, հա։ Երբ որ Golden Palace օրինակ նվիրեցին պետությանը եւ արդյունքում բիզնեսը կորավ, հասարակ, եթե չեմ սխալվում, 260 քաղաքացի մնացին անգործ եւ այդ հյուրանոցը մնաց այդպես, կարծեմ, որոշ ժամանակ օգտագործեցին որպես COVID կենտրոն ու դրանից հետո էլ հասարակության հետաքրքիր չի, որ հանրության մեջ ծնվել է մի նոր օլիգարխ, որը նախկին իշխանությունների հետ կապ չունի, հակառակը սերտաճած այս իշխանությունների հետ եւ հիմա գնել է օրինակ այդ Golden Palace-ը, հետո գնել է այդքան բազմաչարչար դարձած Հովիկ Աբրահամյանի մոնումենտի դղյակը եւ այդպեսի մի շարք հարցեր, որտեվ սրանք լավն են, կամ դեռ քիչ են թալանել, կամ իրաց թալանածը դեռ հանրությունը շոշափելի չի զգում։ Ես այսօր մամուլում կարդում եմ նորություն, որը ակտիվ տարածվում է նաև ԲԴԽ-ի կողմից, իմ մոտ տպավորություն է, որ ես կարդում եմ ինչ-որ չինական խանութի գովազդի հայտարարություն։ Լայն հնարավորություն իրավաբանների համար առանց Արդարադատության ակադեմիան ավարտելու դառնալ դատավոր։ Հա, եթե չեք կարդած։ Բարձրագույն դատական խորհուրդը հենց այդպիսի վերտարությամբ լայն հնարավորություն իրավաբանների համար, ընդ որում առաջինը զավեշտալի է, որտեղ վարչական դատարանի վերջին 14 տեխնացուներից առնվազն 6-ը չուներ իրավաբանական կրթություն, հիմա այդտենց ակցիա են անում, դուք կարող ես որակավորման քննություններն անցնել եւ առանց Արդարադատության ակադեմիա 6 ամիս սովորելու գնալ եւ դառնալ դատավորի տեխնացու։
Հիմա բնական է, որ Փիլոսյանին, Նախշքարյանին եւ մնացածին պիտի ազատեն, որովհետեւ իրանց փոխարեն պիտի օրինակ գա Նարինե Ավագյանը, որ արդեն նշանակվել է։ Կամ պիտի գա մի աղջիկ, ով ազգային ժողովում իրավաբանական բաժնի պետ էր եւ երբ ներկայացնում էր Սահմանադրական դատարանում ՊՇՌ թեստերի վերաբերյալ գործը, Բերանը ջուր առած կանգնել էր եւ ասում էր, գիտեք, ինձ գործը գիշերն են տվել, ես չեմ հասցրել, պատրաստ եմ։ Այդ աղջիկը այո, հիմա դատավոր է։ Ու այս մարդիկ գալու են լծվեն ակցիայով, ել եմ ասում, որ ԲԴԽ-ն հայտ արել եւ շատ ակտիվ տարածում են ինչ-որ CVKM-ներ, բաներ, տեսեք ինչ լայն հնարավորություն է։ Ու այդ հասարակ քաղաքացին, որ տանը նստած, ինքը չի հասկանում, որ մի հատ այո Հացաբուլկեղեդի ֆակուլտետ ավարտած ինչ որ մեկը, որ ասենք 4 ամիս աշխատել է Արծաթի խանութում մենեջեր, այդպիսի падգամավորներ ունենք, գալու է եւ քնելու է իր գործը։ Եվ ԲԴԽ-ին վստահաբար դա չի հետաքրում, որովհետեւ օրինակ ել եմ ասում, նույն եթե անդրադառնանք, ես ինքս արձագանքել եմ հանրային դատավոր Աննա Փիլոսյանի դեմ իրականացված քաղաքական հետապնդմանը, որը իմ համար անկեղծ ասած առաջին հերթին ունի բարոյական գիծ, բարոյական կետ կամ հարթություն, որին շատ քիչ ուշադրություն դարձվեց, որովհետև ըստ էության իմ համար պատճառահետևանքային կապով Փիլոսյանին դատավորի լիազորություններից, դատորի պաշտոնից ազատելը նաև ուներ բարոյականության կշեռքի նժարի հակառակ կողմում նստած անձանց ամիջական մասնակցությունը, ինչը անհերքելի է, հա, փաստարկված։ Եվ ես անկեղծ ասած, երբ որ ամբողջությամբ արդեն կարդացի ԲԴԽ վայ որոշման տեքստը, իմ համար ակնհայտ էր նախ կամայականությունը այդ գործով եւ ակնհայտ էր, որ քաղաքական հետապնդման արդյունքում են այսօր դատավորներն, ովքեր հավատարիմ են իրենց կոչմանը եւ ծառայում են օրենքին եւ Հայաստանի Հանրապետությանը, պետք է այլևս չպաշտպանվեն, որտեղ իմ նախորդիվ թվարկված դատավորները տեղ չունեն խցկվելու։ Հիմա պետք է այդ մարդիկ գան եւ պետք է դատեն մեզ բոլորիս կամ պետք է որոշեն մեր բոլորի ճակատագիրը։ Ամբողջ խնդիրը գլոբալ սրա մեջ է եւ այո, եթե դատավորները արձագանքեին նույն համախմբված Փիլոսյանին, Զարուհի Նախշքարյանի դեմ այսօր կարգապական վարույթ չէր հարուցվի։ Այո, երբ որ դատավորները դեռ սկսեին այն ժամանակ արձագանքել, երբ որ Ալվինա Գյուլումյանին էին ապօրինի ազատում Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնից, երբ որ վերջերս Արևիկ Պետրոսյանը դադարեց պաշտոնավորել նույն հակասահմանադրական փոփոխությունների արդյունքում, այսօր չենք ունենա այդ իրավիճակը։ Եվ այո, այդ մահակը, որ հիմա դարձրել են ասենց հիմա ցանկացած դատավոր կասի դե լավ հիմա ես օրինակ եթե բավոր հայտնեմ կարծիք բավոր ինձ էլ տանեն ու իմ լիազորությունները դադարեցնեն, բայց մենք այդպես տեղ չենք հասնելու։ Ընդհանրապես չենք հասնելու կամ հասնելու ենք լրիվ սխալ ուղղությամբ, որտեվ Տիկին Սահակյանը նշեց, էլ տեղ չկա անդունդ է։ Դրանից ներքև գնալու արդյունքում մենք չգիտեմ արդեն ինքնության մասին առհասարակ կարող ենք խոսալ թե չէ, ու մնաց դատական համակարգով հանուն Հայաստանի Հանրապետության կայացնելու ինչ որ որոշումներ։ Իսկ դառնալով Չարչյանի եւ Սեյրան Օհանյանի նկատմամբ իրականացվող այդ բեմականացմանը կամ այդ ներկայացմանը բնականաբար ունի պրոպագանդիստական մոտեցում հենց բանակի նկատմամբ։ Ես պատահական չէի անդրադարձել Facebook-ում նույն, որ եթե Սուրումալուից հետո բանակի ես ողբերգական դեպքով չհայտարարվի օր Հայաստանում, նշանակում է իշխանությունը եւս մեկ իր անգործությամբ ցույց է տալու, որ ինքը անում է ամեն ինչ վարկաբեկելու հայոց բանակը։ Եվ այդ հայոց բանակի վարկաբեկումը էլի դառնամ սկսվել է Մամվել Գրիգորյանի ձերբակալությունից, շարունակվել է Եռաբլուրում օրինակ Ուրֆանյանի ծնողների ավտոմեքենան կողոպտելով, հետո Ապրիլյանի տղերքի շիրմաքարերի վրա սատանիստական ծեսեր անելով եւ այդպես շարունակ անverջ կարող եմ թվել։ Նույն էլի եմ ասում Մամվել Գրիգորյանի կալանավայրից հրապարակված լուսանկարը։ Եվ ես միտված են նաև ցույց տալու, որ այդ ձեր բանակի գեներալները, որ դուք անընդհատ ասում եք, որ հաղթած են, իրանք իրականում թալանչի են։ Հարցս հետևյալն է, մենք անհատապես բոլորս խոսում ենք, ես ասացի էլ հենց քննարկման սկզբում հրավիրել եմ այն մարդկանց, ովքեր միշտ փորձում են հասարակության ուշադրությունը գրավել առկա խնդիրներին։ Ինչպես անենք, որ սայլը տեղից շարժվի։ Ինչպես անենք, որ չմնանք վերջին խոսացողներ եւ ինչպես Տիկին Սահակյանը ասաց, մի օր էլ մենք հոգնենք խոսել այդ խնդիրների վերաբերյալ։ Այնքան էլ համաձայն չեմ, որ մենք բոլորս շատ բնական է, որ սլակները ուղղում ենք մեծամասնությանը, բայց ախր դա էլ առանձին գիտություն է։ Մենք այստեղ ես իրավաբան եմ,
բոլորս իրավաբան ենք, բացի իրավաբան լինելուց նաև մարդիկ կան ներկաներից, որ քաղաքագիտական նաև կրթություն, փորձառություն, գործունեություն, բայց կան սոցիոլոգիական գիտություններ, որոնք որ երկար տարիներ ուսումնասիրելով այս երևույթը բոլոր մեծամասնություններին համարում են пассив եւ ուղղորդումների ենթակա։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ մեր օրգանիզմ մտել է մի չարորակ ուռուցք, այսպես ձևակերպեմ, որը ամեն ինչ թունավորում է եւ դրա դեմ այն էլիտաները, որոնք որ պետք է դրա դիմադրողականություն ցույց տային, արձվեց, որ այնքան էլ ունակ չեն այս դիմադրողականության։ Հիմա արդեն ունենք այնինչ ունենք, հիմա պետք է նոր փուլի մասին մտածել, թե ինչպես զրոյից վերականգնել։ Եվ այստեղ ես նորից տեսնում եմ էլիտաների դերը։ Իհարկե, այստեղ անհատական հարց է, յուրաքանչյուր ինքն է որոշում լռել թե չլռել։ Բայց մարդիկ պետք է հասկանան, որ եթե իրանք այդ էլիտաների մեջ են, այդպես է ստացվել, ապա դա ենթադրում է ավելի մեծ պատասխանատվություն եւ ավելի մեծ զրկանքների գնալու կամք, որը հաճախ դրսևորվում է, բայց ոչ միշտ է դրսևորվում այսքանը։ Ըստ էության բոլոր ժամանակներում պատասխանը եղել է միակը, պետք է պայքարենք, անկախ նրանից թե ինչ ենք տենում արժևում, պայքարելը միակ լուծումն է։ Այսինքն բարձրաձայնելով, իրավական հարթակներում պայքարելով, համապատասխան դատավարական ընթացակարգերով պայքարելով, բայց պարոն Մելիքյանի հետ համաձայնվեմ, ըստ էության խնդիրը էլիտաներին ավելի շատ է, քան լայն հասարակությանը։ Իմ առաջարկը կայանում է նրանում, որ յուրաքանչյուր խնդիր հնարավոր լինի հնարավորինս մանրակրկիտ ուսումնասիրել եւ հասարակությանը ներկայացնել հնարավորինս պարզեցված կարգով, որ հասարակությունը հասկանա։ Ցավոք սրտի լայն զանգվածներ դեռևս այդ լուրերը, այսպես ասած, կուլ են տալիս ու ընդունում են այս իշխանությունները որոշ չափով։ Այդ ինֆորմացիոն ոնց ասեմ, վակուումի դեմ պետք է պայքարենք, հնարավորինս շատ արձագանքենք, հնարավորինս շատ բարձրաձայնենք այդ հարցերը։ Առաջին հերթին երկրի ներսում։ Դրսի մասով ես ինչ-որ հույսեր առանձնակի չունեմ։ Երկրի ներսում կոնկրետ շահագրգիռ անձիկ դա պետք է տարածեն, ներկայացնեն ու ես վստահ եմ որոշակի արդյունք կտա, որովհետև եթե մենք պայքար ենք մղում ինչ-որ իշխանության դեմ, որը ոչ թե, չգիտեմ, բռնակալ իշխանություն է, բռնատիրական իշխանություն է, այս իշխանությունները ունեն մի խնդիր բռնատիրականի հետ կապված։ Իմ կարծիքով, եթե իշխանությունը տոտալիտար է, տոտալիտար վարչակազմ է, իմ կարծիքով, չգիտեմ, այնքանով որքանով տեղյակ եմ պատմությանը, տոտալիտար վարչակազմի գերխնդիրներից մեկը նաև պետք է լինի իր տարածքը հզորացնելը, որպեսզի, չգիտեմ, իր ղեկավարած պետությունը լինի հզոր։ Չգիտեմ, միլիտարիստական նկրտումներ են ունենում, տնտեսական նկրտումներ են ունենում, եթե կլասիկ այդ բռնատիրություններին նայենք, թեկուզ եւ երկրի ներսում բռնաճնշումներ են իրականացնում, բայց իրանք նպատակ են ունենում երկիրը հզորացնել։ Լավ միջոցներով չէ, բայց իրանք նպատակը երկիրը թեկուզ զուտ միլիտարիստական տեսանկյունից հզորացնելն է։ Այս մեր բռնապետ կոչված ուղղակի բռնապետություն է անում բռնապետության համար, այսինքն մեր երկրի սուբյեկտայնությունը հավասարվեցվել է ցավոք սրտի 0-ի, սակայն երկրում մեկ նպատակով են իրականացվում այդ տոտալիտար իշխանությանը բնորոշ գործողությունները, զուտ իշխանություն պահելու համար։ Հիմա փաստացի այստեղ կռիվ չէ իրավական բեսպրեդելի դեմ, այստեղ ավելի լուրջ կռիվ է երկրի ինքնիշխանության համար ու այսպես ասած ազգային ազատագրական պայքար է։ Ու իմ կարծիքով մենք քննարկում ենք այդ ազգային ազատագրական պայքարը 5 տարվա կտրվածքով։ Երկրներ են եղել, ժողովուրդներ են եղել, որ 100 տարի, 200 տարի են պայքարել, 300, 400։ Իմ ասածը կայանում է նրանում, որ այնպես չի, որ այսօր պետք է բարձրաձայնենք, այսօր պայքարենք, վաղը արդյունք տա։ Միգուցե արդյունք տա 10 տարուց, բայց մենք դրանից չպետք է վհատվենք։ Իհարկե հուսով եմ, որ 10 տարուց արդյունք չի տա, բայց այդ է խնդիրը։ Այսքանն է։ Իրավիճակը իհարկե բարդագույն վիճակում ենք մենք գտնվում, որովհետև համենայն դեպս ես իմ կյանքի ընթացքում ես նման իրավիճակ, որտեղ մենք հիմա հայտնվել ենք, չէի էլ կարող պատկերացնել նույնիսկ ամենավատ երազում։
Խնդիրը նա է, որ այո, ես կարող եմ բնականաբար իմ գործընկերների հետ համաձայնվել, որ պայքար միշտ պետք է լինի, առանց պայքար ոչինչ լինել չի կարող։ Ինչքան էլ որ մենք հիասթափվենք, մենք պետք է հասկանանք, որ մենք ունենք մեկ երկիր եւ մենք պետք է լինենք մեր այս երկրի տերը։ Բայց իրական բառերով չասենք, դրա մասին ուղղակի չխոսանք, յուրաքանչյուրս պետք է գործենք մեր տեղում եւ յուրաքանչյուրս մեր գիտելիքների, մեր ունակությունների, մեր հնարավորությունների սահմաններով։ Հիմա խնդիրը նա է, որ այո, երբ որ Պարոն Մելիքյանը խոսում էր նրա մասին, որ էլիտաների գործն է։ Հիմա դրա անունը ինչ կդնենք էլիտա կասենք, որ քաղաքական գործիչները պետք է պայքարեն իրենց տեղերում, իրավական հանրությունը իր տեղերում, իրավապաշտպանները իրենց տեղերում եւ այլն միջից իրավապաշտպաններն շատ լուրջ վերապահումով են հիմա ես սկսել մոտենալ, որովհետեւ ցավոք սրտի հենց այս տարիներին մենք նաեւ հասկացանք, որ եզակի իրավապաշտպաններ ունեինք մենք փաստորեն եւ մնացածը ուղակի իրավապաշտպան էին, ուղակի այդ կոչումը ուղակի կրելու իմաստով, բայց իրանք երբեք չեն եղել իրավապաշտպան։ Միգուցե իրենք ինչ որ պլանի մաս են եղել, որը մենք չենք էլ հասկացել եւ այսօր մենք եկել ենք հասել ենք այս իրավիճակին, նաեւ որովհետեւ նաեւ իրենց ձեռամբ։ Հիմա պետք է ձևավորվեն համենայն դեպս թե քաղաքական գործիչներ, թե նոր իրավապաշտպաններ, թե այսինքն հասարակությունը պետք է փորձի առողջանալ։ Եվ այս ճահճից պետք է փորձենք դուրս գալ։ Այո, մեկ օրվա պայքար դա չի լինելու, դա լրջագույն պայքար է լինելու, ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ այնպես չի, որ մեր երկրին այլ վտանգներ չեն սպառնում, մենք արդեն ունենք մեր երկիրը կորցնելու վտանգ։ Եվ այդ դեպքում արդեն մեր այս ամբողջ պայքարը կարող է զրո դառնալ, բայց մենք պիտի պայքարենք, մենք պիտի չհանձնվենք, մենք պիտի հասկանանք եւ չհամակերպենք այն գաղափարի հետ, որ լավ, դե այսքան հողը տվեցին, դե հիմա ոչինչ, լավ, այն մյուսն էլ տվեցին, բայց կարևորը իմ տանը չեն հասել։ Երբ որ մենք այս գիտակցությունը, այս հասարակության մեջ կգա, երբ որ իրանք կհասկանան, որ իրանց դուռնել են արդեն թակում, իսկ սկսել են թակել, ասեմ ձեզ, թակում են։ Եվ կամաց իշխանություններն էլ են օգնելու մեզ, խոսացողներից, բարձրաձայնողներից, երբ որ սկսեն կամաց թակել այն մասայի դռները, որոնք ասում են լավ եք անում ապահովությունն անում եք, այդ ապահովությունը իրենց էլ է հասնելու, կամաց նրանք էլ են հասկանալու, որ չէ, ոնց որ թե իրավիճակը բարդ է, իրանք էլ են կամաց դառնալու են ընդդիմադիր լայն իմաստով, այսինքն մարդիկ, ովքեր պայքարում են հանուն լավ գաղափարի, եւ այստեղ պետք են մեզ, այո, մարդիկ, ովքեր պետք է ուղղորդեն այս ժողովրդին եւ ճիշտ ուղու վրա տանեն։ Ցավոք սրտի ես մի քիչ տենց նաեւ այդ իմաստով տեսնում եմ, որ այդ հիասթափությունը նաեւ քաղաքական գործիչների մեջ կա։ Ես չեմ տեսնում նոր ծնվող քաղաքական գործիչներ, ինչը մեր համար անհրաժեշտություն է, որովհետեւ եւ բոլոր ոլորտներում, թե իրավապաշտպանների մեջ պետքա նոր ծնվողները լինեն, թե փաստաբանների մեջ, թե բոլոր ոլորտներում, այսինքն մեր հույսը մենք պետք է դնենք նրա վրա, որ կամաց շատանան են մարդիկ, ովքեր պետք է կարողանան բարձրաձայնել եւ ուղղորդել մարդկանց։ Բացահայտել նրանց համար, որ օրինակ, լավ, չգիտեմ, ընկեր, եթե օրինակ տանում են ինչ-որ մեկից, շատ կարևոր հարց բարձրացվեց։ Լավ, Հայաստանի Հանրապետությունում հիմա ինչքան ինչ-որ գույքեր կան, բոլորից խլում են, հա? Բայց ով է այդ գույքի տերը դառնալու, հարց տվել եք ինքներդ ձեզ, իսկ ով է այն անձը, ով առնելու է այդ գույքերը, իսկ իրա եկամուտներն ինչպիսին էին, այսինքն ինչ է տեղի ունենում, ուղղակի խլոց է տեղի ունենում, որովհետև այլևս գույք չկա Հայաստանի Հանրապետությունում, մեկից պետք է խլեն, մյուսին տան։ Եվ այստեղ արդեն, որ ու երբ որ կամաց հասարակությունն էլ կգա կտեսնի, կհասնի նրան, որ չէ, խլեցին սրանց կամ չխլեցին, կամ եթե նույնիսկ խլեցին, ոչ մի բան չփոխվեց։ Լավ, ինքը վատ է ապրում, բայց միգուցե նոր սերունդը կսկսի հասկանալ, որ չէ, լավ, որ վատ ենք ապրում դրանից մեր հարևանը, որ վատ ապրեց մեր համար ինչ,
Բերեք մենք էլ փորձենք լավ ապրել։ Այ երբ որ մենք կարողանանք հասարակության մեջ ներմուծել են գաղափարը, որ ընկեր արի մի պայքարի, որ քո հարևանը վատ ապրի։ Եմ վրա ասում է քո համար ինչ անեմ, ասում է հարևանիդ համար 2 անգամ ավել եմ անելու, ասում է աչքս հանի։ Այ երբ որ մենք մեր հասարակությանը կառողջացնենք ու կասենք ընկեր արի կլինի, որ դու ուզես ոչ թե քո որ մի աչքը հանի, որ հարևանիդ 2-ը հանի, այլ որ դու ինչ որ մի լավ բան ուզի, որ հարևանիդ էլ թող 2 անգամ լավ լինի, այս դեպքում բոլորիս լավ կլինի։ Այ մենք պետքա փորձենք առողջացնենք այս հասարակությանը։ Խոսենք այնքան, մինչև որ հիվանդին բուժենք։ Իսկ այլ կերպ ուղղակի չունենք։ Մենք պետք է զբաղվենք մեր հասարակության բուժմամբ եւ նաեւ ձևավորմամբ այն էլիտայի, ինչպես ասում է պարոն Մելիքյանը, որոնք պետք է ուղղորդեն այդ մարդկանց եւ նաեւ այդ բուժման process-ը թե շարունակեն, թե կարողանան ճիշտ ուղղորդել։ Ինձ թվում է մենք ունենք 2 կարևոր խնդիր։ Նախ առաջինը, որ դադարենք պետությունը նույնացնել, հայրենիքը նույնացնել գործող վարչախմբի հետ, այսինքն սրանց ապօրինությունները, նողկալի քայլերը, հակահայկական գործողությունները պետության հետ չնույնացնենք, այսինքն այդ հայրենիքին տեր լինելու գաղափարը շարունակենք արմատացած ունենանք մեր մեջ, եւ կարծում եմ մեր մեծագույն խնդիրներից մեկն էլ նաեւ այդ իներտ հասարակությունն է։ Մենք ունենք հասարակության լայն շերտ, ովքեր անմասն են մնում ցանկացած գործողության։ Իրանք ներքին, չգիտեմ, սուրճ խմելու ժամանակ, ներքին խոսակցությունների ժամանակ անընդհատ քննադատում են, դժգոհում են այս ամեն ինչից, բայց քան որ իրանք սոցիալական վիճակը դեռևս տատանում չի արձանագրում, այսինքն մարդիկ դեռ նախորդ իշխանության ժամանակ էլ հիմա էլ շարունակում են ապրել նորմալ, այդ մարդիկ անգամ ընտրական իրենց իրավունքը չեն իրացնում, չեն էլ այս ժողովրդական խոսքով լայախ չեն անում գնան ընտրատեղամաս, այդ քվեաթերթիկի այդ նշումը կատարեն, որ գոնե իրանց այդ մասնակցության այդ իրավունքի իրացմամբ կարողանան փրկել կամ օգնել մեզ բոլորիս կամ մեզնից ավելի ծանր աշխատանք տանող, այս 5 տարի ծանր աշխատանք տանող մարդկանց մեջ կարծում եմ այդ հասարակության արտնացումն է կարևորը, մեկ էլ այդ իդենտիֆիկացիայի խնդիրը, որ կարողանանք չսահմանազատել։ Հարգելի բանախոսներ, ես շնորհակալ եմ, ես նկատեցի, ես գիտեմ, որ ամենազբաղված մասնագիտությունը փաստաբանի մասնագիտությունն է եւ նաեւ զգացի, որ այս ընթացքում հավանաբար այսպես մասնագիտությունից ելած ձեզ զանգեր էին գալիս եւ կարծես թե բոլորս շտապում ենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա քննարկման համար։ Իրավական խնդիրները հասկացանք, որ այսպես սերտորեն գալիս եւ կապվում են միևնույն է քաղաքականության հետ, որովհետեւ նույնիսկ իրավական քաղաքականությունը պետք է ճիշտ որոշվի, որպեսզի իրավական համակարգում չունենանք այն իրավիճակը, ինչ ունենք այսօր։ Ցավոք սրտի, այո, Հայաստանում իրավական տերոր է եւ որքան էլ փորձեն խոսել ժողովրդավարական բարձր արժեքներից, մենք ապրում ենք Հայաստանում։ Մենք տեսնում ենք ինչ է կատարվում Հայաստանում, երբ արդեն քաղաքական ու հանրային դեմքերի նկատմամբ կիրառվող տերորը, այսպես սահուն անցում է կատարվում նաև այն մարդկանց նկատմամբ, ովքեր գոնե քաղաքական կամ հանրային կարծիք հայտնել, հրապարակային կարծիք չեն հայտնել։ Բանախոսներից պարոն Գալստյանը շատ ճիշտ նշեց, որ երբ այս իրավական տերորի ընթացքում ամբողջ համակարգը լծվում է որևէ քաղաքական գործչի նկատմամբ կարվող հարուցված գործի, այսպես արագ կատարմանը, դրանից տուժում է հենց այդ նույն քաղաքացին, որը քաղաքականության հետ իր կարծիքով որևէ կապ չի էլ ունեցել։ Հետևաբար այս տերորը աստիճանաբար թակում է բոլոր քաղաքացիների դուռը։ Տեսեք, մենք նշեցինք, որ մեր սահմանային անվտանգությունն է արդեն թակել մարդկանց դռները, այդ նույն դրան հավասար նաև իրավական տերորն է, որ թակում է մարդկանց դռները։ Շատերը չեն գիտակցում, բայց այդպես է չէ Հայաստանում, միջև իրենց կաշվի վրա չեն զգում, չեն պատկերացնում, թե իրական խնդիրը որն է։ Մեր խնդիրը, մենք խոսում ենք էլիտաներից, բայց այստեղ ներկայացված բանախոսներից յուրաքանչյուրը էլիտայի մասնիկն են կազմում, որովհետև իմ կարծիքով նաև կարծիք թելադրող են հանդիսանում, հետևաբար մեր խնդիրն է հանրությանը հասցնել են իրավիճակը, որ կա,
եւ փորձել արթնացնել հանրությանը, արթնացնել հասարակությանը եւ միասին գնալ լուծումների ճանապարհով։ Ուզում եմ կրկին շնորհակալություն հայտնել հրավերը ընդունելու եւ այստեղ բաց քննարկման համար։ Հասկանալի է, մենք չկարողացանք անդրադառնալ իրավական ոլորտի բոլոր խնդիրներին, իսկ դրանք շատ են եւ օրեցօր ավելանում են, բայց կարծում եմ գոնե այս քննարկման ընթացքում հանրությանը հասցրեցինք այն կարևոր մեսիջները, որոնց նրանք պետք է տեղյակ լինեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել լրատվամիջոցների մեր ընկերներին, մեր քննարկումը լուսաբանելու համար, իսկ նախագծի շրջանակներում առաջիկայում կունենանք նոր քննարկումներ։ Շնորհակալ եմ։